3 միլիոն փաստաթուղթ Հայաստանի ազգային արխիվի պահոսն իր մոտ է ձգում գիտնականներին, հետազոտողներին, կենսագիրներին։ Արխիվում առաջին հերթին պահվում են պետական կառավարման մարմինների փաստաթղթեր։ Հավաքագրման թիրախում այսօր երկու տիպի փաստաթղթեր են՝ պետական և տեղական ինքնակառավարման մարմինների, ինչպես նաև բոլորային կազմակերպությունների փաստաթղթերը, որոնք առնչվում են մարդու գործունեությանը։ Ցանկացած լուծարված կազմակերպության փաստաթղթերը, որտեղ կա տեղեկատվություն այնտեղ աշխատած մարդկանց վերաբերյալ, անցնում է արխիվ։ Իհարկե, արխիվը միայն տեղեկանք տրամադրող չէ, այլ նաև մշակութային գիտական կազմակերպություն։ Այսօր մեր ժողովրդի պատմության կարևոր իրադարձությունների վերաբերյալ տարեկան տասնյակ գրքեր են հրատարակվում, ցուցահանդեսներ կազմակերպվում նաև արտերկրում։ Հայաստանի ազգային արխիվի պահոցում փաստաթղթեր են պահպանվել հիմնականում 19-րդ դարից, երբ Հայաստանն անցավ ցարական Ռուսաստանի տիրապետությանը։ Հայաստանում պահպանված ամենահին փաստաթուղթը 1441 թվականի կաթողիկոսական կոնդակն է, որ պահվում է Մատենադարանում։ Արխիվի ամենահին փաստաթուղթը 1604 թվականի Շահ Աբասի հրովարտակն է, ուղված Արցախի մելիքներին իրենց հողային իրավունքների վերաբերյալ։ 17-րդ դարից ևս մի քանի փաստաթղթեր կան, 18-րդ դարից մի քանի 100 փաստաթուղթ ունենք, բայց փաստաթղթային հիմնական զանգվածն առաջացել է 1830 թվականից հետո։ Արխիվի համալերումը կատարվում է արխիվային գործի մասին օրենքի համաձայն։ Պետական մարմիններն իրենց փաստաթղթերը ի պահ են տալիս արխիվին դրանք մեկ տասնամյակ պահելուց հետո։ Հանձնելու կարգը սահմանված է կառավարության որոշմամբ։